Երբ ասում ենք Հայաստան, մտածում ենք այսօրվա մասին, բայց մեր հայրենիքը ժամանակի մեջ շատ ավելի մեծ էր, քան պատկերացնում ենք։ Երբեմնի Հայաստանը մեծ հայքը հսկայական մի երկիր էր 15 նահանգներից բաղկացած 311,000 կիլոմետր քառակուսի տարածքով։ Մեր պատմությունը չի սկսվել մի օրում, այն ծնվել է դարերի խորքում, աճել է հայկական լեռնաշխարհի վրա, ամրացել մեր լեռների միջով։ Մեր պատմությունը թաքնված է վանքերի խոնարհ պատերում, ձեռագիր գրքերի էջերում, փշրված խաչքարերի լռության մեջ։ Եթե մենք չհիշենք պատմությունը, այն կմնա լուռ, իսկ հիշելով այն կարողանա ոչ որպես անցյալ, այլ որպես մեր մեջ ապրող ներկա։ Պատմությունը հաստաբուն ծառի ճյուղերն են, որոնք պետք է կարդանք ոչ թե վերևից, այլ արմատներից, քանզի հիշողությունը հենց այդ արմատն է։ Հիշելը միայն հարգանք չէ, անցյալի հանդեպ, այլ պատասխանատվություն է ապագայի առաջ։ Մեծ հայքի 15 նահանգներից առաջինը Բարձր հայքն է։ Աշխարհացույցի հեղինակը Անանիա Շիրակացին։ Մեծ հայքի այս աշխարհը Բարձր հայք է կոչվել, պարզապես նկատի ունենալով նրա աշխարհագրական բարձր դիրքը։ Այն առավել հայտնի է Կարին անունով, որ եղել է նահանգի կենտրոնը։ Բարձր հայքը բաղկացած էր 9 գավառներից, հայտնի էր հեթանոսական հավատքի կենտրոններով։ Նահանգի Եկեղյաց գավառի Երիզավանում էր գտնվում Անահիտ Աստվածուհու մեհյանը, նույն գավառի Թիլավանում էր գտնվում ընտանիքի հովանավոր Աստվածուհի Նանեի մեհյանը։ Հայ ժողովրդի տարազարվեստում առանձնահատուկ տեղ էր զբաղեցնում Կառնո տարազախումբը։ Կարին քաղաքի բնակչության մեծ մասը արհեստավորներ էին։ Կառնո տարազը մյուս վայրերի հետ համեմատված ամենաշքեղն էր։ Կառնո տարազը կարվում էր մահուդից, թավշից, ծաղկավոր կերպասից։ Նախընտրում էին մուգ կարմիրը, մուգ կապույտը եւ մանուշակագույնը։ Ամռանը հագնում էին նաև ծաղկավոր կերպասից կարված զգեստներ։ Գլխին դնում էին կապույտ երկար փնջավոր թելերով, կարմիր թաղի թև պես, կապում էին մարգարտեկ քունքազարդեր, ինչպես նաև ոսկե դրամներով ճակատնոց ու վառ թաթանա։ Կարինում կար միջազգային մեծ շուկա, ուր վաճառվում էին թե ռուսական, թե եվրոպական ապրանքներ։ Քաղաքի բնակչությունը զբաղվում էր գերազանցապես արհեստներով եւ առևտրով։ Կարինում տարածված արհեստներից են ոսկերչությունը, կոշկակարությունը, պղնձագործությունը, զինագործությունը ու ոսկեթել ասեղնագործությունը։ Երկրորդ նահանգը ծոփքն էր, որն այլ կերպ անվանում էին Չորրորդ հայք, ան տարածվում էր արևմտյան Տիգրիսի վերին Արածանի ստորին հոսանքների շրջանում։ Չորրորդ հայքի ռելիեֆը բազմազան էր, այնտեղ կային եւ բարձր լեռնաշղթաներ եւ գետահովիտներ եւ դաշտեր։ Ծոփքն ըստ աշխարհացույցի բաղկացած էր 10 գավառներից, ավանդության համաձայն Անգեղատուն գավառից էր առասպելական տորկը, որը կոչվում է Տորկ Անգեղ։ Անգեղատունը պատկանում է նույնանուն նախարարությանը, նրա գլխավոր բերդը Անգեղ կամ Անգղն էր, որը համարվում է անգեղյան նախարարների ոստանը։ Ծոփքի վրա վերանցում Դարեհ առաջինի ժամանակ կառուցված արքայական ճանապարհը։ Երրորդ նահանգը Աղձնիկն էր։ Նահանգը գտնվում էր Տիգրիսի ավազանում, որն էր կազմում էր նրա հարավային եզրագիծը։ Աղձնիքը ռելիեֆով եւ աշխարհագրական մյուս պայմաններով բաժանվում էր իրարից խիստ կերպով տարբերվող երկու մասի՝ հյուսիսային եւ հարավային։ Հյուսիսային շրջաններն ընկած են ունեն խիստ լեռնային ռելիեֆ ու կլիմայական դաժան պայմաններ։ Դրան հակառակ երկրի հարավային մասն ունի հարթավայրային ռելիեֆ եւ տաք կլիմա։ Աղձնիքի դերն ու նշանակությունը մեծացավ հատկապես Տիգրան Մեծի օրոք, երբ այստեղ Քրիստոսից առաջ 70-ական թվականներին կառուցվեց Տիգրանակերտ մայրաքաղաքը։ Տիգրանակերտը շրջապատված էր 50 կանգուն բարձրություն ունեցող պարիսպով։ Այդ պարիսպը այնքան լայն էր եղել, որ նրա մեջ կառուցել են պահեստներ եւ ձիերի համար ախոռներ։ Ըստ աշխարհացույցի Աղձնիկը բաղկացած էր 10 գավառից։ Գավառներից էր Սանասունքը, որը հետագայում կոչվել էր Սասուն։ Ըստ հայկական էպոսի Սասնա ծռերի առաջին Սանասար եւ Բաղդասար ճյուղի Սասունը կառուցել են Ծովինարի որդիները Սանասարն ու Բաղդասարը։ Չորրորդ նահանգը Տուրուբերանն է, որը հայտնի է նաև Տրոնի աշխարհ անունով։ Նահանգը եզակիներից էր մեծ հայքում, որ արտաքին սահման չուներ։ Տուրուբերանում են մամիկոնյանների, բզնունիների, գնունիների, խորխորունիների եւ այլ իշխանական տներ։ Ըստ աշխարհացույցի համառոտ խմբագրության Տուրուբերանն ուներ 16 գավառ։ Հեթանոսական շրջանում գավառներից աշտիշատումը Հայաստանի կրոնական գլխավոր կենտրոնում։ Այստեղ գտնվում էին 3 նշանավոր մեհյաններ, որոնցից մեկը նվիրված է Վահագն Աստծուն, երկրորդը նվիրված է Վահագնի տարբածուին, Աստղիկ Աստվածուհուն եւ կոչվում է Սինակ Վահագնի, իսկ երրորդը կրում է Անահիտ Աստվածուհու անունը։ Աշտիշատում 354 թվականին տեղի ունեցել առաջին եկեղեցական ժողովը, որը գումարել Ներսես Մեծ կաթողիկոսը, քննարկվեց թե կրոնական, թե աշխարհիկ հարցեր։ Տարան գավառի Հացեկած գյուղում է ծնվել Մեսրոպ Մաշտոցը։ Նույն գավառի Խորնիտ գյուղում ծնվել է պատմահայր Մովսես Խորանացին։ Այս գավառում գտնվել է Մշո Սուրբ Առաքելոց վանքը, որն ըստ ավանդության հիմնել է Գրիգոր Լուսավորիչը առաքյալների Հռոմից բերված մասունքների վրա։
Հայ ֆիդայական նշանավոր կռիվներից մեկը կապված է Մշու Առաքելոց վանքի հետ։ 1901 թվականի նոյեմբերի սկզբին Զորավար Անդրանիկը եւ Գևորգ Չաուշը 25-ից 27 հայդուկային խմբով պաշարում էին վանքում, նպատակ ունենալով գրավել օտարերկրացիների ուշադրությունը։ Մի քանի օր պայքարից հետո հայդուկներին հաջողվում է գիշերը սպիտակ սավանների մեջ բաց սպարվելով ճեղքել թշնամու շրջափակումը եւ դուրս գալ վանքից։ 5-րդ նահանգը Մոկն է։ Ասում են մի ժամանակ հայկական երկրամասի տերն էր Հայկ Նահապետի ժառանգներից մեկը, որի անունը Մոկ էր։ Նա եղել է Հայաստանի ամենաարագագնաց մարդը։ Հենց լուր էր ստանում, թե իր իշխանության սահմաններում թշնամի էր հայտնվել, անմիջապես վերցնում էր իր զենքերը եւ շտապում դեպի թշնամին։ Շատ շուտ տեղ էր հասնում եւ թշնամուն վռնդում հայկական հողից։ Ահա այդ քաջ Մոկի անունով էլ նահանգը կոչվեց Մոկ կամ Մոկած աշխարհ։ Մոկը մեծ հայկի ամենափոքր աշխարհն էր, որի տարածքը աշխարհացույցի համաձայն վարչականորեն բաժանվել է 9 գավառների։ Հովհաննես դերասխանակերտցու վկայությամբ Մոկը դժվարաժար եւ ամուր աշխարհ էր, որի լեռները ծործորաշատ էին։ Խոսելով Մոկի մասին, Թով Մարսունին նշում է, որ բարձրաբերդ եւ անտառախիտ երկիր էր Մոկած աշխարհը։ Հայտնի են Մոկած հարսեր, Մոկած մերձը ժողովրդական երգերը։ Վերջինս հայ ժողովրդական միջնադարյան վիպական քնարական երգ բալադ է։ Տարածված է եղել Մոկսում։ Մեզ հասել է երգի 4 տարբերակ, բոլորն էլ Մոկած բարբառով։ Այն պատմում է Մոկացի Միրզա անունով իշխանի մասին, որին Կոլոտ Փաշան հրավիրում է հանդիպման ու հյուրասիրում թունավորված ձմերուկով։ Վերադարձի ճանապարհին Միրզան մահանում է, ըստ այդմ էլ երգն ըստ էության Միրզայի գովքն է ու նրա մահվան ողբը։ Ողբի ու գովքի միասնությամբ էլ անվանդաբար ստեղծվել է էպիկական հերոսական երգեր եւ էպոսները։ 6-րդ նահանգը Կորճակն է։ Ավելի հաճախ հիշատակվում է Կորդուկ անունով։ Հայ մատենագիրները Կորճակ նահանգը հաճախ կոչել են Կորդված աշխարհ։ Հայ հնագույն պատմության մեջ Կորդուկը հիշատակվում է Կադմեաստուն, հայոց անվանադիր նախնի Հայկի Թորան եւ Արմանյակի որդու Կադմոսի անունով։ Ըստ աշխարհացույցի Կորճայքը բաղկացած էր 11 գավառից։ Ստրաբոնը Կորդուկի գավառի հայերին անվանել է քաջ պատերազմիկներ, ներհունարվեստագետներ եւ ճարտարապետներ։ Պատմիչներից Ամիանոսը Կորդուկը անվանել է Արգավանդ գավառ, իսկ Քսենոփոնը Գինևետ երկիր։ 7-րդ նահանգը Պարսկահայքն է։ Հայտնի է նաև Նոր Շիրական անունով։ Ըստ աշխարհացույցի Պարսկահայքը կազմված էր 9 գավառներից։ Տամբեր գավառի Քաջուկ գյուղում է ծնվել Ռաֆին։ Ըստ ավանդության Այլի գավառի Նախճավան քաղաքում է գտնվում Նոյի կնոջ Նոյմասարի գերեզմանը։ 8-րդ նահանգը Վասպուրականն է։ Վասպուրական բառը փոխառված է հին պարսկերենից եւ բաղկացած է Վասպուր հայերեն իշխանական ազնվական արմատից եւ երկիր ցույց տվող ական վերջավորությունից։ Ըստ դրա իր Վասպուրական բառը նշանակում է ազնվական երկիր, իշխանական երկիր։ Վասպուրականը հին Հայաստանի ամենաընդարձակ նահանգն էր, ընկած էր Վանա լճի տարածքում։ Այս լայնածավալ երկիրը հիմնականում գտնվում էր 4 հզոր նախարարական տների ձեռքին։ Դրանք էին Մարտպետունի, Արծրունի, Ամատունի եւ Ռշտունի նախարարական տները։ Նահանգն ուներ 34 գավառներ։ Տոսպ գավառն ուներ Արգավանդ հողեր, որոնք ոռոգվում էին Վանի թագավոր Մենոյի կողմից, կառուցված ջրանցքներով։ Գավառի պատմական վայրերից են Տուշպավան մայրաքաղաքը, Վարագավանքը։ Հայոց Ձոր գավառում է Հայկաբերդը, որտեղ ըստ մեր առասպելի տեղի ունեցել Հայկի եւ Բելի ճակատամարտը։ Ասել է թե այդ վայրը, որ կարող ենք համարել հայ ազգի ծագման լեգենդար սկիզբը։ Անձևացի գավառի եպիսկոպոսն էր Գրիգոր Նարեկացու հայրը Խոսրով Անձևացին։ Նախճավան գավառի անվանումը ըստ Աստվածաշնչի առասպելի կապված է Նոյի ջևանած առաջի վայրի հետ։ 9-րդ նահանգը Սյունիքն է։ Սյունիք աշխարհը հնում հայտնի է երկու անունով՝ Սյունիք կամ Սիսական։ Սյունիքը խիստ լեռնային տարածք ունի։ Կառավարվող տոհմերն են եղել Սյունիները, Օրբելիները, Պրոշյանները։ Ըստ աշխարհացույցի նահանգն ունեցել է 12 գավառ։ Գավառներից Վոյոզդորի անվան մասին պահպանվել են հետևյալ ավանդազրույցները։ Ժամանակին մի հարուստ իշխան իր հազարավոր անասուններով գալիս է գավառի արոտները։ Ամբողջ ամառն լավ կերակրում է հոտերը։ Վրա է հասնում խիստ ձմեռը։ Իշխանը կարգադրում է անասուններին քշել տաք վայրեր։ Սարերից իջնելիս մի ձորաբերանի մոտ գիշերով բուք է սկսվում։ Անասուններից շատերը խեղդվում են, մնացածները մնում են առանց կերի։ Իրար հետևից հիվանդանում ու մեռնում են նաև իշխանի տանեցիները։ Հովիվներն ու նախրապանները փախչում են։ Ձորաբերանին մնում է իշխան իր կնոջ հետ։ Կորցրած է փրկելու ամեն հույս, նա գլխին է տալիս եւ նայելով շրջապատի խոր ձորին աղաղակում է. Աղ Վայոց ձոր, աղ Վայոց ձոր։ Այդ օրվանից էլ այս գավառի անունը մնում է Վայոց ձոր։ Սյունիք մեծ հայքի միակ նահանգն է, որի տարածքը գրեթե ամբողջությամբ մնում է Հայաստանի Հանրապետության եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության վերահսկողության տակ գտնվող տարածք։ 10-րդ նահանգը Արցախն է, երբեմն կոչվել է Փոքր Սյունիք, իսկ ավելի ուշ հիշատակված է Խաչեն կամ Խաչենք անուններով, որը կազմում է նախկին Արցախի մի մասը։ Իր Արցախ գրքում Մակար եպիսկոպոս Բարխունդարյանցը 19-րդ դարում բաժանում է Արցախը հետևյալ կերպով. Գարգարացիների բնակության տեղը, որը սկզբում կոչվում էր Գարգար, հետագայում ընդունվում է Արցախ, Փոքր Սյունիք,
Խաչենք, Սև այգի եւ Ղարաբաղ անունները։ Աշխարհացույցի տվյալներով այն ուներ 12 գավառ։ Ամբողջ արևելքում հայտնի էին Արցախում բուծվող ձիերը, որոնք աչքի էին ընկնում իրենց դիմասկանությամբ եւ արագավազությամբ։ Արցախի նախագահական տունը սերված էր Հայկ Նահապետի ժառանգ Սիսակից։ Արցախի առաջին եպիսկոպոս Գրիգորիսը խոշոր դեր է խաղացել Արցախի եւ Ուտիքի բնակչության քրիստոնեացման գործում։ 5-րդ դարի սկզբին Մեսրոպ Մաշտոցը եւ իր աշակերտները Արցախում տարածել են հայերեն գիրն ու տպագրությունը եւ պայքարել հայթանոսության ունեցողների դեմ։ Մյուս հաբանդում է գտնվել Ամարասի վանքը, Վայկունք գավառում է գտնվել Դադի վանքը, Մեծ առանքը գավառը կոչվել է Ներքին Խաչեն, այնտեղ է գտնվում Գանձասարի վանքը։ Հայտականն 11-րդ նահանգն է, այն այլ կերպ անվանում են Կասպ կամ Կասպից երկիր։ Արգետ Հյուբշմանի կարծիքով նահանգի եւ նույնանուն քաղաքի անվանման ծագումը հայկական չէ եւ կապ չունի հայերեն փայտբառի հետ։ Ասում են քաղաքի փայտականն է կոչվել հետեւյալ պատճառով. Երբ հայերը սկսում են քաղաքի հիմնադրումը, ծովափին ուժեղ քամի է բարձրանում, որը առանձին ընդմիջումներով շարունակվում է մի քանի ամիս։ Աշխատողների համար բաց դաշտում վրանների տակ մնալը դժվարանում է։ Մարդիկ սկսում են հիվանդանալ եւ քաղաքի շինարարությունը կանգ է առնում։ Հենց այդ ժամանակ հայերը դիմում են հնարամտության։ Նրանք սկակ երաններ են փոխադրում այստեղ եւ մի քանի օրում կառուցում հարյուրավոր փայտաշեն տներ, որտեղ ապստանում են եւ զորակները եւ քաղաքը կառուցող աշխատողները։ Հենց այդ փայտաշեն տների համար նորակերտ քաղաքը կոչվում է փայտական, այսինքն փայտերով կառուցված։ Հետագայում չնայած այդ փայտաշեն տների վերանում են եւ քաղաքում բարձրանում են քարաշեն տներ, բայց քաղաքի փայտական անուն չի փոխում։ Փայտականն կազմված է 13 գավառից։ 12-րդ նահանգը Ուտիքն է, հիշատակվում է նաև Ուտի ձևով, անունը հնագույն ծագում ունի եւ կապված է նույնանուն ցեղանվան հետ։ Հնագիտական պեղումները վկայում են, որ նախնադարյան համայնական հասարակության ժամանակաշրջանից Ուտիքի բնակչությունները առնչվել է հայկական լեռնաշխարհի ընդհանուր տնտեսական եւ մշակութային հարաբերությունների ոլորտը։ Ուտիքի տարածքում պահպանվել են հայկական մի քանի ինքնավար մելիքություններ՝ Գետաշենի, ուր իշխել են Մելիք Մնացականյանները, Խաչակապի, ուր իշխել են Մելիք Մովսիսյանները, Ոսկանապատի, ուր իշխել են Մելիք Շահնազարյանները, Վարսումի, ուր իշխել են Մելիք Ռոստոմյանները։ Աշխարհացույցի տվյալներով Ուտիքը կազմված էր 8 գավառներից։ Դուշկատակ գավառի տարածքով հոսում էր Աղաստե, Վարագաջուր եւ Տավուշ գետերը։ Դուշկատակ գավառում էին բնակվում Տուղ ցեղը, որից էլ շրջանաժամանակին կոչվում էր Տուհազ գավառ։ Տարբեր ժամանակ եւ տարբեր աղբյուրներում գավառը կոչվում էր Դուշկատակ, Դուշկուտակ, Տուսկուստակ կամ Տավուշ։ Տավուշ գավառում է գտնվում Խորանշատ վանքը, Տավուշի բերդը կամ Ցլի կամ Ռամի բերդը, Աղջկա բերդը, Տանձուտի ամրոցը։ 13-րդ նահանգը Գուգարքն է։ Նույն պատմիչները հիշատակում են Գուգարենե անվանաձևով։ Գուգարքը կազմված էր 13 գավառներից։ Ձորափորի կամ Կայանի գավառը եղել է հայ մշակույթի ու գիտության խոշոր կենտրոններից։ Այստեղ կառուցվել են նշանավոր ճարտարապետական համալիրներ՝ Նոր Գետիկի, Հաղարցնի, Մակարավանքի, Առաքելոց Գիրանց, Դեղցնուտի եւ այլ վանքեր ու եկեղեցիներ։ Կայանում ապրել ու ստեղծագործել է Մխիթար Գոշը, Գետիկի վանքում ուսանել է Կիրակոս Գանձակեցին։ Տաշիր գավառը եղել է Հայաստանի մշակութային կենտրոններից։ Գուգարած Բդեշխաշոշայի հրավերով Մեսրոպ Մաշտոցը Տաշիրում հիմնել է դպրոցներ։ Խոշոր մշակութային կենտրոններից էին Սանահին եւ Հաղպատը, ինչպես նաեւ Քոբայրի Դսեղի բարձրաքաշ եւ Խորակերտի վանքերը։ Քաղաքացիական կառույցներից նշանավոր է Սանահինի կամուրջ։ Տայքը 14-րդ նահանգն է։ Տայք անունը հնագույն է եւ ունի էթնիկական ծագում։ Այն կապված է տաղոքներ ցեղանվան հետ։ Տայքի մասին առաջին տեղեկությունները հաղորդել է Քսենոֆոնը։ Նրա հիշատակությունների համաձայն Տայքի բնակիչները տայեցիները խիզախ եւ ռազմասեր ժողովուրդ էին։ Այստեղ կառավարող տոհմը եղել են Մամիկոնյանները։ Նահանգը հարուստ է վանքերով ու ամրոցներով։ Վարչականորեն բաժանվում էր 8 գավառի։ Այրարատը մեծ հայկի կենտրոնական նահանգն է։ Այրարատը հանդիսացել է հայ ժողովրդի քաղաքական միավորման, տնտեսական կյանքի եւ մշակույթի կենտրոնը։ Այստեղ են եղել Հայաստանի գրեթե բոլոր մայրաքաղաքները՝ Արմավիրը, Երվանդաշատը, Արտաշատը, Վաղարշապատը, Դվինը, Բագարանը, Շիրակավանը, Կարսը, Անին, իսկ այժմ Երևանը։ Տնտեսական խոշոր նշանակություն է ունեցել Արարատյան դաշտի ճաճրուտներում ապրող որդի մի տեսակը, որից պատրաստել են ընտիր չուկնաթափող որդան կարմիր ներկա։ Նշանավոր է եղել Արարատյան տարազը։ Վենազգեստը մետաքսյա էր, միագույն կամ ծաղկանախշերով։ Վզի բացվածքի եզերին կապվում էր նեղ կանգնած օձիք։ Վենազգեստի թևքերը երկար էր եւ ծածկում էր դաստակը։ Կապվում էր մետաքսյա գոտի, ծայրերին կցված ասեղնագոր ժապավեններով։
Տոնական հագուստների հետ կապում էին նաև արծաթյա կամ ոսկյա գոտիներ։ Բնորոշ էր մուգ կապույտ, կարմիր կամ կանաչ թավշյա կտորից վերարկուն, որի եզրերը թեփքերն ասեղնագործված էր ոսկեթել ժապավեններով եւ եզերված աղվեսի մորթով։ Գլխի հարդարանքը բաղկացած էր ոսկյա կամ արծաթյա ճակատնոցից, նուրբ ասեղնագործ շղարշե քողից։ Գյուղերում նաև քիթնոբերան ծածկող թաշկինակներից։ Մազերը մեջտեղից բացված էր երկու հյուսով, ծայրերին ժապավեններ կապված, ակաժների մոտ ոլորած մազափնջով։ Այրատը բաղկացած էր 22 գավառներից։ Ահա մեծ հայքի 15 նահանգների մասին պատմող ֆիլմը։ Ֆիլմի ռեժիսոր եւ սցենարի հեղինակ Ընկեր Գրիգորյան։ Համակարգչային մոնտաժը Արթուր Եղիկյանի, հնչյունային մոնտաժը Սուսաննա Մարաբյանի, խոսքը հնչեցրեցին Լինա Մնացականյանը, Սամվել Պռոշիկյանը, Սուսաննա Մարաբյանը, Կայան Մնացականյանը, Արտյոմ Ալիխանյանը, Սերոժ Հովսեփյանը, Արթուր Եղիկյանը։ Ֆիլմը արտադրվել է Բնագետ ստուդիայի կողմից 2025 թվականին։